Առաջարկում է մյուս թեկնածու Նիկոլ Փաշինյանն առաջարկում է ընտրակաշարք չվերցնել, ընտրել ելք դաշինքին, ինքը երբ որ ընտրվի, բոլոր քաղաքացիներին 15,000 դրամ կտա, որպես սոցիալական։ Չի հետ մի շոկալուրը, ես չեմ ուզում շահավարձ։ Ես այդպես բաներով չեմ զբաղվում, ընդի ոչ մի բան։ Չէ, Նիկոլ Փաշինյանը օրինական է հետո ձեզ տալու այդ 15,000 դրամը, ձեզ համար դա։ Չէ, ես ընտրեմ Տարո Մարկարյանին, Տարո Մարկարյանին էլ կընտրեմ, ուզ ինձ ինչն է, ընդի ես իմ ցայնը կարող է ծախեմ 15,000։